Ազգային ժողովի ընտրությունները լինելով, որ ուժինք ցանկանաք տեսնել նոր խորհրդարանում։ Դեռ ոչ մեկ չեմ ցանկանում։ Դե չեմ կողմնորոշվել։ Քաղաքացիական պայմանագիր է։ Մենք միշտ Նիկոլի կողքին ենք ելը։ Ես կուզենամ տեսնել նրանց, ովքեր կարող են ինչ-որ բան փոխել։ Ես չգիտեմ դա ով կլինի, որտեղ ոչ կանկախատեսելի բաներ են կատարվում շարունակ։ Հույս ունեմ, որ կլինի այնպես, որ ժողովրդի վիճակը մի քիչ կլավանա։ Փաշինյան, իրա կուսակցությունը, որտեղ են հներից հոգնել էինք արդեն։ Իմ քայլը։ Մենք քաղաքական ուժեր չունենք, մենք ունենք գործակալական ցանցեր, բոլորը հանդիսանում են միջազգային գործակալական ցանցերի, գործակալական, այսինքն գործիքներ, հասկանում եք, որոնց դրել են մեր նշանակելով մեր պետության մեջ, օրինակ տեսեք, հանրապետական կուսակցությունը, հա, այնտեղ ժառանգությունը, բարգավաճը, հորինած երկիրը, դրանք բոլորը հանդիսանում են եվրոպական կուսակցության, տեսեք, ուշադիր լսեք, եվրոպական կուսակցության անդամներ, ամբողջ կուսակցությունով, որովհետև բոլորը մտել են տվյալ կուսակցության անդամ են դարձել։ Դաշնակցությունը հանդիսանում է սոց ինտերնացիոնալի անդամ։ Այսինքն բոլորը մասոնական օթյակի գործակալական ցանցեր են։ Նիկոլին, Նիկոլ Փաշինյանին ազնվությամբ եմ ասում, չեմ կարող ասել։ Երևի ԿՊ-ին առանձնապես նախընտրություններ չունեն։ Ինչ որ քաղաքական ուժի հան նկատմամբ։ Երևի լույսը, հա, լույսը հիմա չկա, հա, Մարուկյան ենք։ Դե բոլորին էլ հարգում ենք։ Այդ թող գախնիկ մնա։ No comment, no comment։ Փաշինյանից ելքիր։ Հա, դե ինչ եմ ուզում, մնացածին ով կլինի։ Ой, անկեղծ ասած չեմ կարող կողմնորոշվել։ Քաղաքական ուժերից չկան որոշակի դեմքեր, որ կցանկանայիք տեսնել խորհրդարանում։ Ես ցանկանամ, որ Սարգսյան Գրիշը մեր փառաբանված մարդիկների միության նախագահան, հետո դե Ասլան Շիրինյան կամ մեր գեներալ տղերքից ինքը ընդգրկվի։ Շատ լավ տղաներ կան, որոնք հիմի ուզում են ընդգրկվել ցուցակում։ Ալենը, Ալեն Սիմոնյան, Նազարյանը, Աղստինը, իր մորացանը։ Բնականաբար Բարգավաճ Հայաստան, որովհետև ամեն դեպքում քիչ շատ օգնում է երևի թե հայերին, ու վերջ։ Ոչ մեկի ինձ ես չեմ ճանաչում, դե հելը նոր են, պետք է աշխատեն, որ տեսնենք, լավն են, վատն են։ Չունեմ ոչ մեկին նախընտրած։ Ծաղուկյանն էլ լավ պայքարողն էլ կար, Նաիրա Զորաբյանը։ Ես տենց խառը ոչ մի խորացուզված, խորացած տեղյակ չեմ ոչինչից, ուղղակի ինչի են վատաբանում մարդկանց, որ քանդված պետության վրա են նստել, ընդամենը դա։